Նախ վարեջ հետ ադրբեջանական անվանում ասելը, շատ ես կցանկանայի, որ բոլոր նրանք, ովքեր որ մեզ լսում են, փոքր-ինչ պատկերացնեն, երբ որ սովետական միությունը փլուզվել է, այդ անձը մոտավորապես 12-13 տարեկան էր, այսինքն այդ անվանումը ինքը չգիտեր ադրբեջաներին։ Նա մեծացել է արդեն իմանալով հայկական անունները։ Դա մեծ մարդ չի, որ ասի, որ ես այդ ժամանակ եւ այլն։ Դա նշանակում է, բոլորս պետք է հասկանանք, որ դա իրեն տված է ասելու այդ անվանումները։ Չի կարող պատահել, նա այդ անվանումը իմանար։ Կրկնում եմ, դա եթե 60 տարեկան, 70 տարեկան մարդ լիներ, դա կհասկանա։ Այսինքն, ես կցանկանայի ուշադրություն դարձնել, որ դա պատվիրված, եթե ոչ հրամայված է, որ այդ անվանումները ասի։ Պետք չէ զուտ ժղանալ նրա վրա, որ ինքը այդ ադրբեջանական անուններն է ասել, դա ամենաթեթև մակերևույթի վրա երևույթն է։ Այստեղ երևույթը ավելի խորքային է, ով, որ պետությունը, որ կենտրոնները պղտոր, հստակ իրեն տվել են այդ անունները, որտեղ ինքը այդ անունները իմանալ չգիտեր։ Ճիշտ է, ինքը կարող է միայն իմանալ, օրինակ, քարվանսարայ, որտեղ այդտեղ է ծնվել։ Դա հնարավոր է, հա՞, իջևանցիներից ներողություն եմ խնդրում, բայց բոլոր դեպքերում դա քարվանսարայ էր, հենց այդպես, ինչպես ասում եմ, քարվան, ոչ թե քարավանսարայ, այլ քարվանսարայ, դա ադրբեջանական այդպես արտահայտություն է կամ բան է։ Դա նշանակում է, որ կան կենտրոններ, կարող է դա մեկը չի, որոնք հենց գրում ու տալիս են այդ անվանումները և ըստ երևույթին պարտադրում են կամ պահանջում են կամ սրտից է բխում արդեն, որ այդ անվանումները կա, և այդ անվանումները ասում են, ադրբեջանական անունները ասելը դա պատահական բան չէ, դա պատվիրված կամ հրամայված և սիրով այդ հրամանը իրականացված անձի կողմից այն, ինչ որ մենք լսում ենք, է։ Դա նշանակում է, եթե չկա, ինչպես ասում են, երեկ ես լսեցի, որ գիտեք, այս ընտրություններով արդեն ամեն ինչը որոշվել է, և որևէ մի խնդիր չկա, առանցին էլ չի եղել, այդպես է ասում իշխանության ներկայացուցիչը, ես պետք է հստակեցնեմ, որ այդ ճգնաժամը, որը եղել է, այդպես էլ մնում է։ Ինչպես է, դա ինչ ճգնաժամ է, խնդիրը դա է։ Հիմա, ես չեմ կարծում, որ նրանցից, ովքեր ընտրել են այս անգամ էլ պարտված կամ ավելի շուտ հողերը հանձնած իշխանություններին, բոլորը հիմա մտածում է, որ ճիշտ են արել։ Ես համոզված եմ, որ կան մարդիկ, որոնք ասում են, ես ինչ անում կամ նա կամ ես ինչ արեցինք, բայց իմ համոզմունքը ուրիշ է, որ կա ոչ պակաս 100-100 000 մարդ, որոնք հենց վաղուց ցանկանում են լինել Թուրքիայի մաս, սա է վտանգը։ Եվ այդ ես ասել եմ, օրինակ, չեմ հավատում այդ 53-6 Նիկոլին ձայն եք տվել, դուք ուզում եք լինել Թուրքիայի մաս։ Ես համոզված եմ, որ կան այնպիսինները, ոչ թե այդ նկարած 600,000-ը, այլ առնվազն 100,000-ը կա, և դա շատ մեծ թիվ է։ Երկիրը վտանգված է, ցանկանում եմ շարունակել ձեր միտքը, որ եթե դուք ունեք շրջապատ, և եթե կան գոնե նրանք, ովքեր հարցնում են, այս ինչ է անում, վերջապես 21 կիլոմետր ճանապարհը ում հայրն ա պատրաստել, այդ տվողի հայրն ա կառուցել այդ ճանապարհը, պահպանել, պաշտպանել այդ ճանապարհը, ոչ, երբ որ մեկ անձ իրեն վերագրում է այդ իրավունքը, նշանակում է, իրեն թույլ է տալիս թե իր թիմը, թե ուղղակի ուրախացող այդ 100,000-ը։ Վտանգը այստեղ է, երկրում գոյություն ունի խավ, որը ամբողջովին ոչ միայն համաձայն է, այլ մի բան էլ շտապեցնում է այս իշխանություններին, որ առաջ դառնալ Թուրքիայի մաս։